Քուանշ պարոն գլխավոր դատախազ։ Բլոտի ոճով Նիկոլ Փաշինյանը բաժանեց խաղակարտերը տարբեր քրեական գործերի տեսքով ու սկզբից մինչև վերջ Քուանշ հայտարարեց գլխավոր դատախազին։ Արթուր Դավթյանի բոլոր ասացները կասկածի տակ է դնում։ Քուանշ պարոն գլխավոր դատախազ։ Թղթախաղից միայն ելույթի վերջում շեղվեց, երբ հիշեց գլխավոր դատախազի պնդումը կաշառակերության մասին։ Արթուր Դավթյանը հայտարարում էր, որ դատախազական համակարգում կոռուպցիոն ռիսկերը զրոյացրել են։ Այստեղ կներեք, չեմ կարող ասել Քուանշ պարոն գլխավոր դատախազ։ Այստեղ պետք է ասեմ Քյարփինջը կապույտ։ Փաշինյանի Քուանշները միավորներ չբերեցին, նախկին գլխավոր դատախազը թույլ չտվեց։ Խորհրդարան բերված հաղորդումն անցած տարվա է, ուղիղ կեսը Գևոր Կոստանյանի պաշտոնավարման ժամանակահատվածին է վերաբերում։ Նա էլ ամբիոնին մոտեցավ հաղթատղթերով, հիմքում նախագահի վերջին ելույթն է դատախազությունում։ Նախագահն իր ելույթում ցույց տվեց քաղաքական կամքի այն դրսևորումը, որի փաստացի իրականացումը դատախազության կողմից եւ իրավապահ համակարգի կողմից այս դահլիճից հնչեցրած հասարակության մեջ արկա մտահոգությունների 99%-ը լուծողը առնվազն։ Ու Գևոր Կոստանյանը սկսեց մեկ առ մեկ սեղանին դնել հաղթատղթերը առանց բլոտային բառապաշարի։ Ձերքին երկու ուժեղ կոզր ունի, երկուսն էլ նախագահի ելույթից է վերցրել։ Առաջինը անհիմն կալանքի անթույլատրելիությունն է։ Որտա պետք է լինի մաքսիմալ հիմնավորված, հիմքերը պետք է լինեն ամեն անգամ կալանավորելիս պետք է նախաքննության մարմինը հիմնավորի իր միջնորդության մեջ, դատարանը պետք է հիմնավորի իր որոշման մեջ այն հիմքերը, որոնց առկայության պայմաններում անձը կալանավորվում է։ Երկրորդ ու ավելի ուժեղ հաղթատղթով ամրապնդում է առաջինի էֆեկտը։ Դատախազությունը իրավապաշտպան դեր պիտի ստանձնի։ Օրենքից անցնում են իրավունքի գերակայությանը։ Գևոր Կոստանյանը խաղակարտը դրեց սեղանին ու բացատրեց, ինչ է դա նշանակում։ Այլևս այդ արտահայտությունը, որ ոստիկանը, քննիչը, դատախազը կամ մյուս սուբյեկտը գործել է օրենքով իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում, այլևս ընդունելի չի։ Հիմա միավորները չեն հաշվում, դա կերևա, երբ հանրային վստահությունը բարձրանա իրավապահ համակարգի նկատմամբ։ Իշխող ուժը գլխավոր դատախազությանը այլ տարբերակ չի թողնում։ Հանրապետական խմբակցությունը ավելի պահանջատեր է գլխավոր դատախազի նկատմամբ։ Խաղաթղթերը հավաքեցին ու սկսեցին ուսումնասիրել վարչական ռեսուրսի չարաշահում երևույթը բոլոր կողմերից։ ԿՀ 2016-ի հաշվետվությունն են լսում։ Ձեր նկարագրած կամ վարչական ռեսուրսի չարաշահումը կատվին անման, որ ոնց շփրտում ես, էլի ոտերի վրա կանգնում ա։ Սովետական միության կառավարությունը պաշտոնապես հայտարարել էր, որ սովետական միությունում սեքս չկա։ Հիմա ձեր ասածով ստացվում է, որ Հայաստանի Հանրապետությունում վարչական ռեսուրսի չարաշահում չկա։ Տիգրան Մուկուչյանի ոչ մի դիմագից չշարժվեց, նույն արտահայտությամբ էլ հանգիստ հղում արեց օրենքին։ Դրանով պայմանավորված ընտրական օրենսգիրքն էլ ունի կանոնակարգում եւ այնտեղ սահմանված է, թե որը կարող է համարվել վարչական ռեսուրսի չարաշահում։ Մենք նայում ենք այդ օրենքում գրած, երևում է վարչական ռեսուրս։ Դուք եք նայում, չի երևում վարչական ռեսուրս։ Հիմա դուք կարաք ասեք, ի վերջո Հայաստանի Հանրապետությունում սեքս կա թե չկա։ Գևոր Կոստանյանը կպատասխանի իրավական հարուստ գիտելիքների պաշարով։ Նախկին գլխավոր դատախազը տեղից լսում էր ընդդիմադիրների հարցերը, դպրոցների տնորենների, ոստիկանների գործողությունների, զիբիլիքսի մասին ու կարծում, թե գլխավոր դատախազն է վերադարձել ամբիոնի մոտ։ Հարցերի մեծ մասը, գերակշիռ մասը, որոնք տրվում են Մուկուչյան Տիգրանին որպես կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, իր լիազորություններից ոչ միայն դուրս են, այլ եթե ինքը այդ լիազորությունների իրականացման մեջ մտներ, Տիգրան Մուկուչյանին կարելի էր դատի տալ առնվազն իշխանազանության համար։ Մարդու իրավունքների պաշտպանը 2016-ի հաշվետվությունը ներկայացնելիս 17-ին նորույթների մասին էլ խոսեց։ Զեկույց է պատրաստվում զինված ուժերում մարդու իրավունքների վիճակի վերաբերյալ։ Օմբուդսմանը առաջարկելու է զինվորների համար ոչ ֆինանսական արտոնություն սահմանել։ Օրենսդրական փաթեթը մի քանի օրից շրջանառության մեջ կդրվի։ Շաքե Ղազարյան, Արմեն Շահոյան, ժամլրատվական։